Էրեկցիայի խանգարման հետ կապված մենք սովորաբար նշանակում ենք որոշակի տեսակի դեղորայքներ, որոնք արյան շրջանառության ակտիվացման հաշվին բարելավում են էրեկցիայի որակը։ Սակայն այդ դեղորայքները նշանակելուց պետք է անպայման հաշվի առնել նաև հակացուցումները, որովհետև այդ դեղորայքների հետ զուգահեռ կան որոշակի դեղորայքներ, որոնց օգտագործումը կարող է պացիենտի առողջության համար վտանգ ներկայացնել։ Խոսքը վերաբերվում է զարկերակային ճնշման նպատակով օգտագործվող պրեպարատների որոշակի խմբին, չխորանանք քիմիական անվանումների մեջ գործնավելի չբարդացնելու համար։ Ես ուզում եմ ասել, որ երբ որ մարդը չի գնում երբեմն բժշկի և որոշում է ինքնուրույն դեղատնից վերցնել դեղորայքներ էրեկցիայի խանգարման համար և օգտագործել, ու բնականաբար այնտեղ ոչ մեկ իրեն չի հարցնում, չի հետաքրքրվում, թե դու զուգահեռ ինչ դեղորայքներ ես օգտագործում, ու մենք ունենում ենք այն, ինչ որ ունենում ենք, սրտի ռիթմի հետ կապված խնդիրներ, զարկերակային ճնշման հետ կապված խնդիրներ, այնպես որ հարգելի հասուն և մեծ տարիքում գտնվող տղամարդիկ մինչև դեղատնից որևէ տեսակի ակտիվացնող պրեպարատի գնելը և օգտագործելը նախընտրելի անպայման խորհրդակցել բժշկի հետ, որպեսզի մի գործ երկուս չսարկեք կամ ժողովրդական լեզվով ասած աշկշնելու տեղը ունկնել չհանեք, որովհետև պրեպարատները, որոնք դուք ձեռք եք բերում դեղատներից, դրանք քիմիական ծագման պրեպարատներ են և իրանք օգտագործման դեպքում պետք է համ ցուցումը իրա հաշվի առնել, համ հակացուցումը, համ կողմնակի էֆեկտը, համ այլ դեղորայքների հետ փոխազդեցությունը։